Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից գդիկ շոուն է, այսօրվա թեման դատ միլիցա վայնի սենց իրավիճակն է, մի խոսքով, գնացինք առաջ. Ուրեմ դատ այդում, ես դատավորը հարցաքննության ժամանակ ասում է, մեղադրյալ, ձեր հարևանը ձեզ թմրանյութ տվել է, ասում է ոչ, ասում է ձեր հարևանի կինը տվել է, ասում է կներեք, պարոն դատավոր, մենք հլը թմրանյութերի մասին ենք, չէ խոսում։ Ասում է ածն մտել է դեմ Բիրզերյանի տուն, ու ես մի քանի շաբաթը չի ուզում դուրս գա։ Ես Ռուսաստանում ոբշմ միլիցեն հայ տաքսիստին կայն ասնում է, ասում է ձեր դակումենտները, մտու այդ ցավը տանեմ, ձեր ես առնեմ, ասում ես 6 ամիսը ձեր մոտ ամենակ չասես կորցրել ենք։ Ասում է գիտես ես չաղում որտեղ աշխատում, ասում է որտեղ, ասում է ներքին գործերի համակարգում։ Ես միլիցեն ոբշմ մեկի ավտոն կայն ասնում է, ասում է կներեք, պետք է խուզարկություն անենք, ասում է խի, ասում է մենք թմրանյութ ենք մանգալիս, որ ասում է հորս արևեսին զուգադիպություններ, ես էլ եմ մանգալի, աղբերես։ Արա մեկը ոբշմ ծխված էթում է ընգերոջ օբեկտը, որ ընգերոջը մետ տենա, էթում է մտնում է ներս, ասում է ստեյա Google-ն, ասում են հա, էթում է դուրը բացում է տենում է, բացի Google-ն երկու հատը միլիցային նստած, մեկը թափով հետ այթում գլուխը կամաս կողում է ներս ծեցան, Գուգ ջան, կապած են դրանք, արխային կարամ գամ։ Այս մալադոները ոբշմ գնում են չաստ, ոբշմ դե գրաժդանսկի շորերով են, էլ ֆորմա չեն ստացել, բան։ Ես մեկը ոբշմ ուզում եմ մտնի զուգարան, մտնում է զուգարան, տենում է տենց ուրիշ մեկն է կա գրաժդանսկի շորերով, ասում է աղբերես, դու էլ ես մալադո, քեզ էլ են այսօր բերե, ասում է չէ աղբերես, ես ասեմ այդ պիզոն եմ անում, էդամ տուն։ Ու մի հատ հանճարեղ մարդ ասել է, զինվորներին պետք չի ոչ զավտրիկ, ոչ աբեդ, զինվորներին պետք է տալ ուժին, ապեր մենակ ուժին։ Գայիշնիկի մոտ լոգ շայք է կայն էլ հայլ մոտ ասմալ հո արարա։ Երկու գայիշնիկ իրար հետ խոսում են, ես մեկը մեկին ասում է, ախպեր, ես ուրիշքան փող քերիր, որ ասում է սուս, ես որ մի կոպեկ փող չեն տվել։ Մեկ էլ մի քիչ հետո ֆռում է տենում ես ինձ ստեղ փողերն աշխում։ Արա ասում այ համբալ, բարձնում եմ ինչքան փող ես աշխատի, ասում ես մի կոպեկ փող չեն տվել, ասում ախպեր, ասում կոպեկ բաբշե չեն տվել, սա մեզ փողեր են տվել այսօր։ Ես դատն այդում, ստատա որ ասում է, մեղադրյալ, 50 տարի ձեր կնոջ հետ ապրելուց հետո ինչու սպանեցիք նրան։ Ասում է, պարոն դատավոր, հեշտեք ասում 50 տարի, շատ հեշտեք ասում, ասում է, ամեն օր իր գուն հոգնած գալիս էի տուն, ու ամեն օր այսօր էկուց էի գցում։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։